čovječe. Ari, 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 nesti. Šef, esi jau gari? Nič kā horu. Un kēris ir? Esi dātā hašķī? Čānaču mēs? Sarās gan un ālo, jā, nā? Horu. Nič kā, vēl tevīc es čānaču? Šef, kan ir es, bēc un gēret ļāv marčī. Ko gārdzov dātā hāza inknē ir? Gārdzov? Ինչ գործով, ուրիշի տեղը չուժոյի պախմել բրդին, կողին կյանքս խորդակվավ։ Ինչ է կարետ գոր, առաջ խաղացում կա, ես արջ չեն նախարարի տրամադրվածությունը։ Հարոն գնդապետ, որոշակի ինվորմացյակը, ստուգման փուլումը։ Որ գործնա։ Ասոյանի սպանության։ Իսկ են հղի կնոջ ու են երկրորդ կնոջ, վերջը դրա անձը պարզվեց։ Հայարկ եմ, դրսից եկած պարուի է, գիշերային ակումբի։ Գիշերային ակումբ, գիշերային ակումբ, լսի, եթե չեմ սխալվում, հետ առաջի սպանվածնել էր, չէ գիշերային ակումբից, ամենայն դեպս կապ ուներ այդ ակումբի հետ, կարող ա՞ն նույն ակումբ նա։ Հա շեֆ, երկուսն էլ առանցություն են ունեցել նույն ակումբի հետ։ Պարզապես առաջի զոհը մի քիչ շուտ է աշխատանքից դուրս եկել։ Ու ինչ կարծիքի ես, ինչ որ աշխատանքային վարկած ունես։ Պարոն գնդապետ, քանի որ սպանվազների նկատմամբ սեռական ոտնձգություններ չեն կատարվել, նշանակում է ինչ որ մեկը խախտված ֆսիխիկա ունի, կամ էլ նպատակը ակումբի տերն է, կամ նրանց գործնեությունը։ Ինչն է քեզ բերում այդ մտքին։ Ակումբի տերը իր բոլոր պրոբլեմները լուծում է օրենքով գող դոկտոր Մականունով բարիսի միջոցով։ Նույնիսկ այդպես, հա՞։ Հա, ես վերջերս այդ կլուբում, այդ կլուբի տիրոջ պատճառով ռազմորկա է եղել բարիսի ու այն Սլեի միջև։ Սլեն այդ են Սլեն, հա՞։ Հա, պարոն գնդապետ, հետի ես վերջերս կարանավատ եղած են ջահել գողնը։ Ու ինչով է վերջացել այդ ռազմորկեն։ Ոնց հասկացա, դեռ շարունակվում է, չի ավարտվել։ Դու վերահսկում ես, չէ՞, իրավիճակը։ Միանշանակ, պարոն գնդապետ, ուզում էի ասել, ուղղակի կարող է ձեր ականջին տհաճ խոսակցություններ հասնի, հանկարծ անակնկալի չգաք։ Այսինքն, Սլեի շուրջ իրադարձություններ են տեղի ունենում, որը կարող է անակնկալ հետևանքներ ունենա։ Արի, արի մերնեմ ճանիտ, արի պապին տենայ, սիրում պոզիկները դրեմ բալես, ոնց ես? Դավեն։ Նավես։ Պապիկ ինձ պիցա կարնես։ Հապա ինչ պտի անի պապի, մերնեմ ճանիտ, կարնեմ, բա ոնց։ Պապիկ ես պապային եմ կարոտել։ Հաց վտանա, կզանգեք պապատ կգա։ Սոֆի ջան, արի։ Գնա վերարկուտ բեր, հագնվենք, որ գնանք պիցա ուտելու, հա՞։ Սիրուն աղջիկ։ Կարոտել ես պապային։ Հա։ Դե գնա վերարկուտ բեր։ Ամբողջ օրը հորն է հարցնում։ Քո արածը քո դուր է եկավ։ Էլի սկսար այրը։ Ես իմ կարծիքը ասել եմ, դու սխալ ես։ Լիկը ջան, պապան քեզ շատ ասիրում, դու իմ կյանքն ես, մերն եմ ջանիտ։ Հա, պապ, գիտեմ։ Հիմա ոնց ես բարես։ Ոչինչ, ծենց։ Ձյադըն չի կապնվեք ես հետ։ Չէ, դժվարել կապնվի։ Դա ավելի վատ իրա համար։ Ամատելի սկսեցիր։ Հերիքա էլ է։ Երևի ժամանակա պետք, պապ, ամեն ինչ իրա տեղը կընկնի։ Լդումքից սպասին, որոտես ես ինչ եմ դրա հետանալու։ Ինչ պետք ա լինի,
Դովր իմանցան, որ ձերս վրա այդ քաշել են, գորդի ծանելու են ու դուր շպրտել։ Այն ժամանակ իմ ղադրը կիմանա։ Տոլիկ, Տոլիկ պետք չի, այդ ձև բաներ չանես։ Երաջան, դա ես չեմ անելու, դա ընկստինկյան ունելու, մի քան եր սպասեք, համբերություն չունեք, տեսեք ինչ է լինելու, արդեն մարդիկ ոսում են, որ տնի թանել եմ դուրս, եսը պագոնները կպոքե վրայից, կսարկեն շարկային թաղային, Հեսակիտը գետի կսվի, նոր ինձ կհասկնա, ապուշ լակոտ, աշխարոմ եք ինձ խայտարակ արեցիր։ Գոր, կարող ես պարս խոսել։ Ըստ Հավաստի աղբյուրների, Սլեի ազատման ու բերդ ուղարկելու համար լուրջ գումարներ ա տրվել։ Գիտես ու։ Հայարկե, բարիսը Սլեի նստելու համար 30,000 վճարել ա ձեր տեղակալին, իսկ Սլեի ազատման համար նորից ձեր տեղակալին վճարվել ա մեծ գումար ոմն Ռաֆիկի կողմից։ Գոր, հասկանում ինչ ես խոսում, դու էտ ինչ որ ասում ես, համոզված ես դրանում։ Պարոն գնդապետ, դուք գիտեք, որ ես դատարկ տեղը նման բանձ ես չեմ զեկուցի։ Լավ, ես կեզ լսեցի, դու անպայման ձեռքդ պայի գործի պուլսի վրա ու պարբերաբար ինձ զեկուցի ընթացքի մասին։ Իսկ այդ Ասոյանի գործից ինչ կա։ Պարոն Կարապետյան, ուսումնասիրելով Ասոյանի ծառայողական անցյալը, մի քանի վարկածի վրա ենք դուրս եկել։ Ինչ է, հերթական կեղտոտ պատմություններից մեկն է։ Ոնց որ թե տարիներ առաջ Ասոյանը սպանության գործի հետ կապված ինչ-որ մի անմեղ մարդու է դատել ու վերջինս դատապարտվել է ու երկար տարիներ նստել է ուրիշի կատարած հանցագործության համար։ Այդ մաքուր աշխատանք էլի։ Իսկ ոնց ես կարծում, Ասոյանը դա միտումն ա որ ա արել։ Գիտես էլի, մեր գործում չի բացառվում սխալները։ Իհարկե հնարավոր ա, պարոն գնդապետ, ես չեմ պնդում, ուղղակի հիմա բավարար փաստեր չունենք, ես միայն ասում եմ, որ դա խոսակցություններ են Ասոյանի նախկին աշխատավայրից և աշխատանքային վարկածներից մեկի մշակման ընթացքում ձեռք բերված տեղեկություններ են։ Միայն այդքանը։ Չէ, այդ անձի կողմից միայն սպառնալիքներ են հնչել գործող քննիչի, դատախազի և դատավորի հասցեին։ Դե դու լավ գիտես, Գոր, դա դեռ ոչինչ չի նշանակում։ Համաձայն եմ, բայց այդ անձնավորությունը կալանավայրից ազատվելուց հետո անհետացել է, բնակավայր չի ներկայացել, բաժնում չի գրանցվել ու նրա նկատմամբ որոնողական աշխատանքները առայժմ արդյունք չեն տալիս։ Հասկանալի է։ Եթե դու ճիշտ ես, ուրեմն Ասոյանը սկիզբն է, պետք է շարունակությանը սպասել։ Պարզել եք գործով դատախազն ու դատավորը ովքեր են եղել։ Հանձնարարել եմ, որ պարզ են։ Աշխատեք այդ ուղղությամ, Գոր, ու օպերատիվ աշխատեք։ Իմանդ ես։ Ինչո՞ւ։ Իմ խաթը։ Չի Yeah, bodies.
Ես ի՞նչ գույլան կեքի մեջ ես։ Ինչ էրոտիկ տեսարաններ ա, ռոմանտիկ։ Լավ, մատը պատին չես գրել, բարիս պլյուս։ Ադի ջան, անոթ ի՞նչ ա։ Գցենք թամար։ Բարիս պլյուս թամար հավասար է աղ թամար։ Հա՞։ Քեզ ո՞վ ա թողել ստենակ մսարա։ Անա, բայց քո կարծիքով ինձ ո՞վ պիտի չթողեր ստեվոր։ Հա՞։ Բայց մենք հելի սիկին էլ ուստի։ Սա հելը վիզիտ կգդրեմ։ Արի, արի։ Արի, սա կասեմ սիկտիրը որն ա։ Մենք հարկի սրանում ա։ Կատոգ, մենք ասֆալտի։ Լսի արա, այսի քեզ զգուշացնելու համար էր, հաջորդ անգամ այս աղջկա դեմը ակաժը կդրեմ վրից հետ։ Որը քոնը չի, ուրեմ իմնա, գնացին թո լողալն է սիրա արա։ Կարջան, ի՞նչ կա։ Ոնց որ շշկրած ես։ Տանը նորմալ ա։ Դու էլ իմ տեղը լիներ կշշկրվեիր։ Օթերներս փակել են։ Լավ, լավ, տրագեդիա մի սարկի։ Չկա չլուծվող պրոբլեմներ։ Կան պրոբլեմների տահաշ լուծումներ։ Հեսա ասեմ դու որոշի։ Կա լուծում, թե չկա լուծում։ Մոտ կոֆե կամ կոնյակ խմես։ Ով չէ, ի՞նչ կոֆե։ Այսօր այնքան կոֆե եմ խմել, արդեն կապտել եմ։ Գոր, Հարկայինն ու Մաքսայինը միաժ ժամանակ վրա են տվել։ Ի՞նչն ա իրանց պրետենզիան։ Մինչև հիմա ոնց աշխատել են, կտենց էլ աշխատում են։ Կարջան, աղբոր, պես հոգնած եմ, մի քիչ կարճենի։ Ո՞ւմ ա պետք զանգել, ի՞նչ ա պետք ասել, եթե ոչ մի բան չես արել դեռ։ Ո՞ւմ պետք ա զանգես ու խնդրես։ Ասեմ, աղբեր, աներոջդ Տոլիկին։ Չի հասկացա, կար, կենց հա թոշակային ֆոնդը ինչ կապ ունի հարկային հետ։ Լսի, ես իսկականից չեմ հասկանում, դու միամիտ ես ձևանում։ Աները դու հարկայինի Սիմոնյանը ընկերներ են, չէ։ Ուզում ես ասես Տոլիկն ա մուտի տարե։ Այ հիմա արդեն հասկացար, իմ մարդկանցից հարկայինում կա, ասեց, որ շեֆն ասել ա, որ աները դ ուզում ա իմ միջոցով քեզ ցավացնի։ 4 օրա ստուգումներ են անում, սաղ փաստաթղթերը խառնել են, ռաստամուշկա չեն անում, կանտրները կանգնած են, էտիկետկեքն ու պրոբկեքը լրիվ մնացել ա, ինչքան փաստաթղթկա սաղ խառնել են, որը տարել են հետները, երրորդ անգամը կանտրները բացում են, ռաստամուշկա չեն անում, տուժուտ ուգանքա, որ վրեքս վռում ա։ Համոզ բացես, որ հետքո մարդը հարկայինից, ճիշտ ասա։ Մի քիչ կասկածում եմ, ճիշտ ասած, որ Տոլիկը այդ ձև սրիկայություն կաներ։ Գոր, եթե ուզում ես համոզվես, խոսա Տոլիկի հետ, լավ կլինի պրիամո իրան հարցնես։ Լավ, ես կխոսամ իր հետ, դենա մետ ինչ պատմությունը։ Գոր ջան, եթե ես հարցը երկորում չլուծվի, մենք լուրջ պրոբլեմներ կունենանք, բիզնեսը կփակվի։ Եղավ, լավ։ Ազարյան, ես քեզ մի հատ անսովոր խնդրանքով եմ դիմելու։ Լսում եմ, պարոն նախարար։ Լսի, այդ պաշտոնական բաները թող ինձ հայրանով դիմի։
Լսում եմ, Ղևոնդիս ջան։ Ինչով կարամ ծառայեմ։ Կարաս, կարաս։ Կարաս նծրես, որ ես քեզ պարտ մնամ։ Դուք ինձ։ Դե, հետաքրքիր է, ասեք դե նա ինչ է եղել։ Դու իմ փեսում ճանաչում ես, չէ՞։ Այո, իհարկե։ Ճանաչում եմ։ Մի քիչ բարդ տղա է մեղմ ասած, բայց խնդիր չկա, ձեր խաթր ամեն ինչ կանեմ։ Ուրեմն ուզում եմ, որ ինքը հրաժեշտ տա համակարգին ու պաշտոնին, կամ էլ դատվի։ Մի րոպե, ես ձեզ ճիշտ հասկացա, հեռացվի համակարգից, նույնիսկ դատվի։ Հա, ճիշտ ես, այդպես, զարմացած ես։ Ճիշտն ասած զարմացած չեմ, նույնիսկ ապշած եմ։ Երևի հակառակն էր սպասում, հա՞։ Դե, Ղևոնդիս ջան, ապշած եմ այն առումով, որ ուրեմն ինչ աստիճանի է ձեզ հասցրել այդ տղեն, որ դուք փոխանակ նրա առաջխաղացումը պաշտոնի առումով ապահովեք, հակառակն եք անում, ուզում եք հեռացնեք։ Դա կարևոր չի, դա մեր ներքին խոհանոցն է։ Վենասը, վաղ ուտ ընտանիքով չեք հանգստացը։ Ես աշխատավարձով ես ոնց կարամ ընտանիքի ստանը մի տեղ հանգստանալ։ Հետո չաշված դեմնել նոր տարի է։ Եթե խնդրանքս կատարես, մատը դնում ես քարտեզի վրա, ու ամենալավ հանգստյան գոտին ես նոր տարուորով ֆուլ փաթեթ գնում ես հանգստի։ Հա, ես էլ քեզ ովաս, մնացածը երբ գործը կանես, հետո։ Ախր Ղևոնդիս ջան, ես լրիվ ավելորդ է, ես ինչ ես անում, ամուտ է։ Ախր, անհարմար եմ զգում։ Վերցրու, վերցրու, ընտանիքով հանգստի ժամանակ փողոքես շատ պետք գա, ու հետո վերջը պտի գնահատվես, չէ։ Թե չէ, այդքան չարչարվում ես անուն օրենքի, որ ինչ։ Լսի, կարող այդ մեդալները տանես, որ երեխեք ուտել։ Հա, հա, ճիշտ ես, Ղևոնդիս ջան, ճիշտ ես, այդ մեդալներով հո ընտանիքի չես կշտացնի։ Հա, հա, բայց Ղևոնդիս ջան, մի տեսակ անհարմար եմ զգում այդ փողը։ Դե, Վիլեն Սուրենիչ, ինչ ընթացքում է գործի բացահայտման աշխատանքները։ Կոնկրետ ո՞րը նկատի ունեք, շեֆ։ Սկսիր սկզբից, այն կնոջ դիակից սկսի, արի հասի մինչև Ասոյանն ես վերջի հայտնաբերված դիակը։ Շեֆ ջան, ոնց որ նախարարի մոտ ասեցի, հիմա էլ իմ նույն կարծիքին եմ։ Իմ միակ կասկածյալը, այսինքն կասկածյալը ո՞րն է, համոզված եմ, որ այդ հանցագործությունը կատարել է գող Սլեն։ Ուրեմն ասում ես Սլեն, հա՞։ Լավ, իսկ ինչ հիմքեր, ապացույցներ ունես, կարող են գործ ուղարկել քնչական։ Շեֆ ջան, որ գորը համահանած չլիներ ու ձեզ խնդրած համոզած չլիներ, որ Սլեն ազատ էի կապեզեից, հիմա գործը արդեն բացված կլիներ։ Մենք էլ ծառայողականի տակ չէինք լինի սխալ ամփոփագիր հաղորդելու համար։ Լսի, Բաղդասարյան, դու իրոք այդքան միամիտ ես։ Չէ, խի։ Լուրջ մտածում ես, որ Սլեին բաց եմ թողել նրա համար, որտեվ գորնայից խնդրել դրա մասին։ Մտքովդ չի անցել, որ ապացույց չունես Սլեի դեմ։ Մի հատ անուղակի ապացույց ունես, դա էլ նկարի մեջ Սլեի ձեռքն է։ Այ Շեֆ ջան, ախր այդ երբ հա, որ գողը վիզա առել, սաղնել ատկազով են դատվել էլի։ Պահ, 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 էլ ոնց կլներ, թողես մեկնել էլի ատկազով գնար, ինչ էր լնելու որ։
Լսի, Վիլան Սուրենիչ, ինչքան գիտեմ առաջին անգամ ես չէ օպերատիվ աշխատողի պաշտոն զբաղեցնում։ Հա, խի։ Հեչ։ Ուղղակի անես լեքսիկոնով ես խոսում, ոնց որ գողերի կնունքի թամադարն ես։ Լավ կլինի բառապաշարի թեթևես, այդ մեկ։ Երկրորդը, եթե չեմ սխալվում, նախարարի հրամանով ես գործի իրականացման համակարգումը ղեկավարությունը քեզ է հանձնարարված։ Ճիշտ է։ Պարոն գնդապետ, ժամկետները շատ կարճ են։ Լավ, ընդունենք, ժամկետը կարճ էր։ Իսկ այդ կարճ ժամկետում որևէ մի դեպքով, որևէ մի արդյունք ունես։ Դե, ռեալ չէ։ Լավ, այդ կնոջ սպանությունը հասկացեմ, արդյունք չունես։ Իսկ այդ քննիչ Ասոյանի կամ ես վերջի կնոջ դիակի մասով։ Շեֆ ջան, Ասոյանի սպանությունը կարծում եմ կենցաղային բնույթ ա կրել, կամ էլ իր քաձի ընկերուհու ամուսինն ա սպանել։ Լսի, ես ինչքան գիտեմ, դրա ընկերուհու մարդը Հայաստանում չի, ու չի եկել երկիր։ Եվ ասեմ քեզ, որ ըստ Վարդանյանի, Ասոյանի սպանության հիմքերը շատ ավելի խորն են, կապված են իր գործունեության հետ, ծառայողական գործունեության, այն էլ շատ վաղուցվա։ Այդ գորնա տենց մտածում։ Հա, գորնա տենց մտածում, ու ինքը ճիշտ ուղու վրա է։ Իսկ դու, պարոն Բաղդասարյան, սխալվում ես, կասկածելով Ասոյանի ընկերուհու ամուսնուն։ Դե Շեֆ ջան, հիմա կարող է մարդը չի թազա սիրած ունի, կարող է իրար չեն հասկացել, այն էլ դրել ու… Այսինքն ինչ, իրար չեն հասկացել ու փոխանակ կենցաղային դանակով, բուտ գործիկով, հարթուկով սպանություն կատարի, հրազենով սպանություն կատարում, այն էլ քննիչին, հա, տենց ես մտածում։ Լավ, ես վերջի գործով ինչ կասես։ Շեֆ ջան, դե հետ էլ դրսից եկած պուտան կա, հա։ Երևի կլենտ մլենտի հետ լեզու չեն գտե, ինչ որ փողի մողի բազարով տվես սպանել են, ես շատ գիտեմ։ Ահա, պաստորեն հիմա էլ կլենտն է հրազենով սպանել, հա, աղջկան։ Լսիք լե, ողջ հայազգը զինվածա, մենք խաբար չենք։ Դու չես զգում, որ սխալ տեղ ես պաշտոնի նշանակվել։ Չես զգում, որ ես օպերատիվ աշխատանքը քոնը չի։ Միգուցե քանի ուշի, տեղը փոխվի մի հատ ուրիշ պաշտոնի, որտեղ որ քեզ ավելի լավ կզգաս, կարողանաս աշխատել, հայտարարել չես լինի, կարիերդ չես կորցնի, հա։ Բայց ինչի համար, պարոն Կարապետյան, դուք տեղյակ չեք, որ ես ստեղ ժամանակավոր եմ, ու շատ շուտով ինձ վերև են տանելու։ Ա, Վիլեմ, Վիլեմ, վտանգավոր խաղեր ես խաղում, դες չսայթակես, ասպետ, գլուխդ կարող է կոտրես հանկարծ։ Ինչ նկատի ունեք, պարոն գնդապետ։ Այն, որ տարբեր տհաճ լուրեր են շրջանառվում քո կապերի մասին հանցավոր աշխարհի պարագլուխների հետ։ Ուզում եք վիրավորեք ինձ։ Դու այդպես էլ ինձ չհասկացար, Վիլյան Սուրենիչ։ Հիշի միշտ, չի կարելի գողերի հետ առևտրի մեջ մտնել, ու ինչ պաշտոնել, որ զբաղացնես մեր համակարգում, օրից մի օր գլուխդ կուտեն, հասկանում ես ինչ եմ ասում, մի արարտած բաներ, գնա, գնա ու ասասներիս մասին մտածի, քանի ուշ չի, ազատ ես։ Ուրեմ տեսեք ինչ եք անում։ Ուսիկ, դու հանում ես Մոնիկայի հետ, ես վերջի սպանություններով այդ աղջկա կենսագրությունը, Հայաստան մուտ գործելու օրվանից մինչև մա, երբ ա եկել, որտեղ աշխատել, որտեղ ա մնացել,
հովագործը միշնորդել ճարելու, հասկացակ մի խոսքով, ամեն բան, մինչև այդ ուրիշ տեղ աշխատելա թե չէ, ում հետաքնել, ում հետազարտնել, աբորտներ արելա թե չէ, մի խոսքով, ամեն բան, ինչ կապված է իր անձնական կյանքի հետ, նույնիսկ այն, ինչ որ ինքը իր կենդանության ժամանակ մոռացել է, հասկացար Հուսիկ? Հասկացա շեֆ, բայց… Ինչ բայց, ոչ մի բայց, ուղեղից զոր ես տալիս կամ ոտերիդ, երկու օր ժամանակ քեզ. Շեֆ, երկու օրում, բայց կարողա չհասցնեմ. Որ մտքիդ դնես, կհասցնես. Ոնց ջոկում եմ, այդ հանցագործության արմատները կլուբից է գալի. Մենք էլ Արմենի հետ, եթե բան ճշտենք, կասենք քեզ. Մի խոսքով, այդ աղջկա սպանությունը քո վրա է. Հասկացար? Շեֆ, ես որ ուղղությամբ եմ ատրաբոտ կանում. Ուրեմն տես Արմեն, դու քո բոլոր գործերը դնում ես մի կողմ, քո կոնկրետ զբաղվում ես խորոյով, վեր ես հանում ծնված օրվանից սկսած մինչև հիմա, ինչ որ կա խորոյի հետ կապված, որտե՞ղ է ծնվել, ում հետա մանկապարտեզ գնացել, ում հետա դպրոց գնացել, ում հետա շփվել, ում հետա մարզվել, մի խոսքով, ինչ մասնագիտություն ունի. Մասնագիտություն? Հա Արմեն, մասնագիտություն. Այդ մարդը ազատվելուց հետո պետք է ուտի, խմի, մնա, իսկ դրա համար փող է պետք, ու հետո էլ պիստոլետը, ծիրանչի, որ ծառի վրա աճի, եթե կամ ունեցել է, կամ էլ իր գաղութի կապերով ինչ-որ մի տեղից ձեռքա բերել, կամ էլ առել է, ուղղությունը հասկացար, որ դե փորփրես? Հասկացա. Դա, ասա, բայց կարճ։ Եմ բարիսին տպելու հետ կապված։ Ստեպա Զարագնում։ Ով կա։ Ռաֆոնա, Մարտիննա։ Սելենա ու բարիսնա։ Ով սիա։ Հա, այդքան ունեն։ Ինչ վիճակա։ Դե հելա որ նորմալ ա։ Որ բան եղավ կծնգեսնեմ։ Առանց իմ հետ խոսելու ախմախ բաներ չանես, կծգես ինչքան որ պետքա։ Չոգեցի, եղավ։ Լավ։ Լավ, հասկացակ ձեր անելիքը։ Եղավ։ Տվերք, սաղս էլ հասկանում ենք չէ, թե ինչի համար ենք հավաքվել ստեղ։ Մի խնդրանք ունեմ, ձեր բոլոր զգացմունքները, հույզերը, մտքերը թողնում ենք մի կողմի վրա ու փորձում ենք սառը դատողությամբ այս հարցին ճիշտ լուծում տալ։ Չեմ ճոգում վաբշը, ի՞նչ թեմայով կարա բազարը լինի, ու ես թե վաբշի ի՞նչ գործ ունեմ։ Հանգստացի բարիս, արի սվթել ասենք տնանքով ինչ է առաջարկում, հետո իրարը դրասուդիտ կանենք։ Ուզում եմ ջոգեմ, սլը, քո ինտերեսը ինչն է, որ սենց դոշ ես տալի։ Քներս իհարկե, բարիս ջան, բայց տեղ հավաքվածների ինտերեսը մենակ մեկն է, մեր մեջ քո բարերով ասած նիպանյատկե կհարթելը։ Ու դու քո հետ սուկա աղբոր արածը նիպանյատկա ես համարում։ Ոն բլյադ նավարը դրուկ ու պատնյալ, զայտը սմերց։ Ով բարիս, սխոտք եմ պտի գզվոյին պրիգավարի տանի, ես որ ես եմ սխայտնյակ հլը չեմ տեսը, իսկ սմերցը սխոտք եմ որոշումային ժամանակ, եվ որ գող են խպում, չէ, բայց դու ոնց տենում եմ սաղ սալամաթս, պրոստը նս թեթև ճմրթաց մմրթաց, էլի։ Ռամսերը չես անցնում, արա այս լավիկ, այս հարիֆների մոտ պանտավա տեսել մարա։ Տղերք, խնդրեսի չէ, որ իրար չխանգարենք ու իրար լսենք, կռվում, ոչ ոք չի շահում, բոլորս էլ խելացի գիտակ մարդիկ ենք, այնպես որ եկեք իրար հասկանանք։ Չեմ ճոգում, շու գա տեք անում, վայնի խայցից է, բուծիտ վան վայնա։ Արիժան, խնդրում եմ մի երկու րոպե հանգիստ ինձ լսի։ Բարիս, Մարտինը շատ լուրջ անձնավորություն ա ու կայացած տղամարդ ա, հավատա, ինքը չի արդարացնում աղբոր արարքը, և շատ լուրջ առաջարկ ունի քեզ, լավ կլնի լսես ու նոր որոշումդ կայացնես։ Լավն է, լսում եմ։ Բարիս ջան, ոնց որ Ռաֆն ասում, աղբերս ջահելություն ա արել, առանց հասկանալու ապուշություն ա արել,
Ու ես իրափոխարեն քեզանից ներողություն եմ խնդրում։ Ես հասկանում եմ, որ ձեր օրենքներից ելնելով դու պետք է անպայման պատասխանը տաս։ Բայց խնդրանքս ի՞նչ է։ Ձեր միջի անհամաձայնությունները եկել են նրանից, որ ինչ որ գումարի հաշվով իրար չեք հասկացել։ Սլը չեմ ջոգում, ես իշտ ալկատները։ Չիվո զա բապկի, չիվո զա պանյատկի։ Այդ ֆուտսոնը գող ասկարբի տարել ու պատասխանել պետք է սիրիոզնի լինի։ Կյանքով ու իր արունով, ուրիշ ձև չկա։ Լսի դոկտոր, ասի չէ, արի մոտ լսենք, հետո նոր տալկատներ կանենք, ճիշտ ես, խալա, ոնց ա, ոնց չի։ Կպել ես խփեմ, հա խփեմ, կարող ավելի սիրուն ձևի նակազատ անելու տարբերակ կա։ Դու որպես քերոբ, պտե ավելի շատ բրադյակների մասին մտածես, ոչ թե քո եսի։ Բարի ջան, ինչքան գիտեմ, խոսքը դուր դուգանքով բանով 70 000-ի մասին է եղել։ Ես 150 000 եմ տալիս, հետ քոննա։ Ուզես ապշակ ուղարկի, ինչ ուզում ես արա, հետ փողը քոննա։ Չեմ ջոգում, դիշովքի տեղ ես դնում։ Գողի վերա ձեռը բարձրացրել 150 000 ես գնահատում։ Այդքան էս աղբորդ կյանքը գնահատում։ Բարիս, ես Մարտինի առաջարկն է։ Կարաս համաձայնվես, կարաս չհամաձայնվես, կարաս քո պահանջը ներկայացնես, կարծում եմ, որ դու դրա իրավունքը ունես։ Վառասկո չեստը փողով չի ծախվում, ես էլա։ Լավ աղբեր, էլը մի րոպե, մի բանը ես ունեմ ասելու։ Լավ տենում ես, որ ես վերջերս ապշակ պրիխոտ քիչա։ Մենք էլ լիքը ծակուցուկ ունենք փագելու, գաղութներ գրև կանելու, գաղութների կլուշնիկները ստավկիկը բարձրացրել են, հազարատ հիվանդ գող կա։ Այդ սաքս պրոսը մեզնից է, չէ, մենք չենք դրա հատվիճան։ Կարուչի սելը ինչ ես բրի գլավատանում։ Արա աղբեր, թիվը բարձրացրա, որ կարնանք կասը պապալնի տանենք։ Ցիֆր եք ուզում։ Ես էլ ձեզ ցիֆրը։ Հա, աղբերա, վատ ախորժակ չունես։ Չջոգի, կաղակի դես ես իմնասախ։ Բարիս, այդ 500 000-ը նման արարքի համար շատ չի։ Մի հատ էլ բերանդ բացիր, կդառնա 1 միլիոն։ Ասում եմ, չէ, լրիվ Ռամսրդ պուտիտս արե։ Այդ միլիոնի կեսի կեսը, որ մի հատ կիլերի տան, ինձ էլ քեզ էլ Իսպանիատ կանի։ Ես ի՞նչ թվեր ես ասում, արա։ Բարիս, արարքը ու քո պահանջարկը իրար չի բռնում։ Գուցե ոսկե միջինը գտնենք։ Այդ որն է։ Լավ, իմ վերջի առաջարկը։ Այդ 150 000-ը կրկնապատկում եմ ու վերջ։ Չես ուզում, կներես։ Ես էլ իմ ձևերն ունեմ իմ ընտանիքն ու ինձ պաշտպանելու։ Կարծում եմ խելոք առաջարկա ու թիվն էլ վիրավորական չի։ Ոբշում սենց որ նայում եմ, նորմալ դաստոյնի թիվա, ինչ կասես, բորյա։ Հիմա բան չեմ ասի, պետք է ադմազգավատ անեմ, հետո կասեմ է ցիֆրը ում ղրգեք, եթե համաձայնվեմ։ Այ աղբեր, ինչ կա մտածելու, ջոգում ես ինչքան հարս կարանք փագենք է ցիֆրով, զոներում, կրիտիներում, տղեքը ճռում են ընգեր, են էլ առանց գրեֆի։ Ես էլա, խաբարը չերսելը կանեք։ Ապերջան,
Լավ, լավ, հասա այդտեղ, հետո կխոսա, կապրես։ Լավ։ Բարի օրապես։ Բարև ձեզ։ Բարև, բարև, անձրևոտ արև։ Հրաչիկ, որ քեզի բան ենք ասում, ինչ ես անում, արա։ Կներեք, մենք ճանաչում ենք իրեր։ Մենք չէ, բայց դու պիտի ճանաչես մեզ։ Տղերք, երևի դուք սխալվել եք։ Խնդրում եմ, գնացեք էլի։ Մենք չենք սխալվում, այ Հրաչիկ։ Լսի ինչ եմ ասում։ Ուրեմն այ խոզ լողցնող, որ մենք մի բան ասում ենք, ուրեմն անում ենք։ Լսա՞ր, ականջներդ կկտրեմ, կտանք խոզերիդ կուտեն, այ ջահել։ Լսա՞ր, արա։ Ո՞վ եք դուք, արա։ Արա, այս սող ես, արա, այ աբորիգեն։ Լսելդ վերցրա քշիստից։ Դավայ, շուշուտ։ Էդ ինձ ասիր։ Ես ինչ-որ բան եք կործրե։ Դի բանն եք տալու մեզի։ Լսեք, նստեք ձեր ավտոները ու հանգիստ գնացեք ստեղից։ Էդ ինձանից, ձեզ, խորուրդ։ Թե չէ ինչ պիտի լնի, ապել ջան։ Ուրեմն լսի ինչ եմ ասում, հատ-հատ պինցետով ես մազերդ կպոկեմ, թրաշդ հատ կետա, այ ջահել, գնաստի ծարա։ Խորու ջան, վերջ լուր, տղերք, նստեք մեքենաները, գնացեք էլ։ Տերը։ Նորից եմ ասում, նստեք ձեր մեքենաները ու գնացեք ստեղից։ Ապել չեմ ճոգում, դու Վիլյան Վոլսն ես դառը գլխներիս։ Արա գնաստից, այ ջահել։ Տղերք, վերջ տվեք։ Լավ, ձերը տարա։ Արա, այ տղա։ Արա, այ բուտը։ Այ մեյմուն։ Ոտոք է նա, արա։ Արա, այ տղա։ Ասի գնացեք ստեղից, արա։ Ասի ինչ տիրել եք, ասի արա։ Գնա, այպոր! Ասի գնա, թե կարա! Ասի գնա, արա! Կմորդեմ այպոր հետ! Սիկտիրել եք ստեղից, արա! Գնա! Գնա, արա! Նստեք! Նստեք! Ասի գնա, արա! Ասի գնարա, դտերը լիստեր։ Չի ալա։ Գնա։ Հորիկ, Հորո, հանգստացի, վերջ, հանգստացի, արի։